Հարգելի ունկնդիրներ, Վեմ Ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայցնում զանգագրություն, ոգևոր զրույցներ հաղորդաշարից։ Ոգևոր զրույցների ու եթերում ոքեշնոր Տեր Շահե Վարդապետանանյանը եւ լարագրող Արաքս Պողոսյանն են։ Աստված օգնական հայր Սուրբ։ Շառնակում ենք հայր Սրբի օկնությամբ մեկնել Ելից գիրքը։ Ընթերցենք այն հատվածից, որտեղ կանգ էին առել Մովսեսը իսرائیլցիներին կարմիցովից տարավ հացծրած անապատը։ Եկան մերրա, բայց մերրայում էլ չկարողացան ջուր խմել, որովհետև այն դառն էր։ Դրա համար Մովսես այդ վայրը անবানեց դառնություն։ Ժողովուրդը տրտընջաց Մովսեսի դեմ եւ ասաց. «Ինչ խմենք»։ Մովսեսը աղաղակեց առաստված եւ Տերը նրան մի փայտ ցույց տվեց։ Մովսեսն այն նետեց ջրի մեջ եւ ջուրը քաղցրահամ դարձավ։ Ինչու էր նախ ջուրը դառնահամ հայրսուրբ։ Բնականից դառնահամ ջուր կարծես թե չի հանդիպում։ Չէ, ինչպես հանդիպում է։ Հանդիպում է սուր Իսրայելում։ Ահա, որովհետեւ այդ տարածաշրջանում սովորաբար եւ հնագիտական աղումները եւ ընդհանրապես բնագրական դեղեկությունները մեզ հաղորդում են, որ հողը Մերյալցովի հավազանի բավական ծոցում է պատոնակություն ունի, որ նա ստեղծում է տապավորություն, որ ջուրը դառնա համը, այնից ջուրը mm -hmm. բավական մեծ գծվություն ունեցող ջուր է եւ բնականաբար այստեղ ոչ թե հեղինակի համար ջրի բուսաբանական, ֆիզիոլոգիական հատկություններն են ավելի հետաքրքրում, այլ հեղինակը մեզ տալիս է շատ ավելի խորթաբանական, խորթանշական մտ інтерցում, որը այդ գայում իր արտահայտումն է գտել նաեւ եգեգացական հայերի մոտ։ Եվ ջուրը դառնալով, որովհետեւ իսրայելացիները դուրս էին եկել, անցել էին կարմիր ծովով եւ այդ կարմիր ծովով անցումը իսرائیլացների համար չէր կարողիներ միայն պատմական փաստ, իրադարձություն, դա նաեւ պետք է ուննար հոգեվոր որոշակի հո�անդակություն։ Եվ ահա հերինակը հստակ ասում է որ եկան մերա այս ամենից հետո այդ ամբողջ վախից, սարսափից, պատերազմից հետո գալիս են մերա որเปզի ջուր խմեն, բայց ջուրը դառն է։ Սա խորհրդանշական կերպով մի հետաքրքիր դիտողություն է որ այն ջուրը շուրաբար մարտիկ ֆիզիկական, մարմնական իմաստով պետք է վայելենը, ըմբեին պետք է նախ եւ առաջ իր հոգեորբովանդակությունը, անցած կատարվածի հոգեորբովանդակություն ու դրվեր դրա մեջ, եւ նոր հետո միայն ժողովուրդը կարողանար եւ մարմնավոր եւ հոգեորի իմաստներով բավարարել իր ցանկությունը։ Եվ դրվեց այդ բովանդակությունը, դրվեց եւ ծրվեց փայթ, որ խորհրդանշական կերպով Մեսիեի նշանն է համարվում հինգ տակարանում, որտեղ այս Տեպկին իրադարձությանը հետագայում անդրադառնում են թե Սաղմոսած գիրքը, թե Պողոս Արաքյալը, եւ թե նույնիսկ Մարկարեներից ոմանք, ովքեր խոսում են, օրինակ Սողոմոնի իմաստության գրքի մեջ խոսվում է Փայտի մասին, եւ այդ փայտը բնականաբար այն փայտն է, բերկության փայտը, որին դիպաց ամեն մարդ, որից կարճաց ամեն մարդ, այս աշխարուն բրկվում է եւ ստանում իմաստություն։ Բնականաբար, սա հայերենով մենք փայտ ենք թարգմանել, բայց բնականաբար եբրայցերեն եւ հունարեն լեզուներով շատ ավելի խորհրդանշական, երկիմաստ բառեր, որը որտեւէ ինքը նշանակում է ախիվ առաջ գավազան եւ այն օտեղ նշանակում է ճուղ, որը թեև փոкված է ռից, բայց մնում է կանաչ, մնում է հավերժ կենթանի։ Եվ բնականաբար այս Համանայնիպես դա նույն այդ գավազանը չէր, որ ուներ Մովսեսը։ Ոչ, ոչ, ոչ։ Եվ այստեղ բնական է, որ նաև տեքստի գրական կառուցվածքի մեջ մենք ունենք նաև խորտաբանական, խորտանշական ինչ-որ մի կառուցվածք, եւ այհենց այս խորտաբանական կառուցվածքին է, որ հղում են անում եգեգացական հայրերը՝ Մերայի մեջ տեսնելով մեր մեղկերը, որովհետեւ այհենց նույն Եգերեցական հայրերից Գրիգոր Մյուսացին, Ազիան Զացին, Եփրեմ Ասուրին բարի մեջ, ունենք հունարեն մերրա կամ մյուրա բառը նշանակում է <th>անձեր, խավար, դառնություն, մռայլություն եւ դրա մեջ տեսնում են մարդկային մեղքերի խավարը, իսկ փայտով քաղցրահամության վերացելը վերագրում են բնականաբար խաչապայտին։ Ուրեմն տեքստինք արդեն չի կարող մեկնաբանվել զուտ տառացի պատմական իմաստով, որովհետեւ տեքստինք մեզ արդեն Հուշում է, որ այստեղ արկա է ինչ-որ խորթանշական հոգևոր բովանդակություն։ Եվ նույն նյուսացին Իրմովսես մեկնողական աշխատությունում ասում է, բայց եթե Python-ը տվում է ջրի մեջ, այսինքն եթե մարդ հարում է հարության խորրթին, որը սկզնավորվեց Python-ով, ապա Arachinny-ի կյանքը դառնում է ավելի ཁացրահամ եւ ավելի զովացուցիչ, քան այն բոլոր ཁացրությունները, որոնց խապուսիկ հաճույքը շոյում է զգայրանները։ Այդ կյանքում ես ցាលիս է ճշմարիտ հաճույքը myer հոգին ապուրելով բարիկների հույսով։ Շահোনակենք ընթերցումը այնտեղ Աստված Ժողովրդին տվեց օրենք եւ իրավունք եւ այնտեղ էլ փորձության ենթարկեց նրան։ Նա ասաց. «Եթե ոշադիմ լսես քո Տեր Աստուծո զայնը, նրա համար հաճելի գործեր կատարես, ունկնդիր լինես նրա պատվիրաններին եւ ենթարկվես նրա բոլոր հրամաններին, քեզ վրա չեմ թափի բոլոր այն հիվանդությունները, որ թափեցի եգիպտացների վրա, քանզի ես եմ բժշկող» հաստատվace Տերը մեկնում է ինքն իրեն այսերp իսրայելացների մոտ, արդյոք ոչ այլք նրանք այդ գիտելիկը կրում էին իրենցում։ Դեսեք, այս արտահայտության մեջ, այս հատվածի մեջ հետագայի ամբողջ օրենստրությունը, իսրայելի օրենքի դվճությունը ամփոփված է։ Նայեք, եթե ուշադիր լսես քո Տեր Աստուծային, ուրեմն սա առաջին կարևորագույն կետն է, պայմանն է ինքը տակարանյան հավատամքի, մի աստվացյան հավատամքի մեջ։ Երբ երկրորդում նորինաց 6-րդ գլխի 4-րդ համարում տերն ասում է՝ «Լսիր Իսrael, ԳոՏեր աստվածը մեկ է, միակ աստվածն է»։ Ուրեմն լսելու, աշադիջ լսելու կարևորագույն պայմանը դա նաև հավատքի հետ է կապված, որտեղ աշադիջ լսող մարդը, աստուծոյանը լսող մարդը հասկանում եւ իմանում է, որ դա միակ աստվածն է, այլ աստված չկա, որ իրեն ծայն տա։ Եվ երկրորդ դրա մեր հաջելի գործեր կատարես։ Այսինքն լսել Աստծո ձայն այն ինչ որ Աստված ասում է եւ գնալ կատարել այն ինչ որ Աստված պատվիրել է։ Բնականաբար գալիս է հաջորդ կետը, ունկնդի լինել նրա պատվիրաններին, ինչ որ Աստված տալու է այդagայում եւ ենթարկվել նրա բոլոր հրամաններին։ Այսինքն մենք անցած հաղորդումներում խոսեցինք անվերապահ, անմնացորդ հավատը, որ շատ բնորոշ է Հինգտակարանյան այս դրվագներին եւ որ շատ բնորոշ է հետագայում դինելու նաեւ մնացած մարկերներին եւ մոսեսի նման իսرائیլի հառաճնորդերին եւ եկան հասան յեղիմ այնտեղ կային ջրի 12 աղբյուր եւ 70 արմավենի նրանք կայք հաստատեցին այնտեղ ջրի մոտ այսուրինչ էին խորհटानշում այս 12 աղբյուրը եւ 70 արմավենին որ ջրին մերզ էին եթե մենք նայենք առաքյալների տոնին 12 առաքյալների առաքելոց կանոն ունենք շարականի մեջ Շարականի մեջ բնականաբար 70 աշակերտներ եւ 12 առաքյալներն էին, ինչը շատ խորթանշական սիմվոլիկ արտահայտություն է եւ սիմվոլիկ ընթերցում, բայց իրականում հեղինակ այստեղ մեզ বেরում է մի շատ հետաքրքիր օրինակ, որ հիմնականում առնչվում է թվի սիմվոլիկայի հետ, այսինքն 12 armaveninerը 12 ամիսներն էին ի տարվա եւ 70 armavenin, որ այնտեղ արկայն, այն 70 Դատավորներն էին, որոնք հետագայում Մովսեսը հանելու է իսرائیլի միջից։ Մենք տեսնում ենք, որ տեքստը խորհրդաբանական կերպով անընդհատ յետո առաջանելով mm -hmm. փորձում է եւ գուշակել ապագա իրադարձությունները եւ megenabանել անցյալի դեպքերը։ Ու հետեւաբար ստացվում է, որ եթե մենք տեքստից մի քիչ առաջ անցնենք, 1 տարի հետո 70 դատավորներ պիտի ելնեն իսرائیլի մեջ եւ հին եբրայական megenությունը նույն կերպ է հասկանում, աս 70 արմավենիները իբրև տատավորներ, իբրև ծերեր, իբրև Սուրբ Հոգով լցված մարդիկ, որոնք Իսրայելում դատաստան էին կատարելու եւ մեկնաբանելու էին օրենքը։ Եւ Հետագա արդեն համապատասխանը գնալու է 12 առաքյալների եւ աշակերտների։ Բնականաբար, այս դեպքում արդեն քրիստոնեության տարածումով խորհրդանշական այս ընթերցումը նույնիսկ ամենավաղ շրջանից, 2-րդ դարից տարածվելու է առաքյալների եւ աշակերտների վրա։ Եգիպտացիների երկրից դուրս գալու երկրորդ ամսվա 15-րդ օրը Իսրայելացի ողջ ժողովուրդը անապատում դժգոհեց Մովսեսից եւ Ահարոնից։ Ավելի լավ կլիներ ጢրոջ հարվածների զոհը դառնայինք Եգիպտացիների երկրում, երբ մսովի կացաների մոտ էինք նստում եւ կուժհաց ուտում, քան բերեիք մեզ այս անապատը, որ ողջ ժողովրդին սովամահ անեք։ Մովսես նոահարոնը ասացին Իսրայելացի ամբողջ ժողովրդին. Մենք ովքեր ենք, որ տրտընջում եք մեր դեմ, մենք ովքեր ենք, որ ձեր տրտունջը մեր դեմ եք ուղում, ձեր տրտունջը Աստծո դեմ է ուղված։ Հարցը՝ գիտոսից իրենց հետ վերծրած այս ամբողջ պատշարը ճանապարհի արդեն ընթադրվում է սparvel էր եւ արդեն ժամանակներ հիշելու կացաների մեջ թողածը։ Բնականաբար մենք քիչ առաջ ընթերցեցինք 26-րդ համարը 15-րդ գլխի, եթե ուշադիր լսես Քոտեր Աստուծային եւ այլն եւ այլն։ Եվ անմիջապես տեսնում ենք, որ Իսրայելը այս առաջին պատգամախախտում է։ Իսրայելը չի լսում ուշադիր Աստուծայինը, որովհետեւ Իսրայելի համար սկսում է խոսել որով այնի ձայնը։ Երկրորդ Տեր ասում է. ես հաց կտապեմ երկնքից, ես այդ կերպ կփորձեմ նրանց թե կընթարկվեն իմ օրենքներին։ Օրենքին ընդարկվելու մենք անդրադարձ ունեցանք նախորդ համարի մեջ։ Եվ բնականաբար արդեն գալիս է տiroջ որոշումը՝ միապիտի լինի, բայց միջائط Մովսեսն ու Արոնն ասում են, որ զգուշ եղեք ձեր տրտունջը, ուղագյորեն տiroջ դեմը, որովհետև Տերը մի քանի օր առաջ ձες խոսեց, ձες պատգամ տվեց։ Բայց բնականաբար արդեն սկսում է այն շատ կարևոր մարտկային գործոնը, որին մենք անվանում ենք հացի խնդիր, չէ՞։ Շատ հաճախ մենք տեսնում ենք, որ քրիստոնեությունը եւ ցանկացած կրոն բնականաբար ունի նաեւ որոշակի տնտեսական, ֆինանսական նյութական հարցադրումներ, առաջարկող լուծումներ եւ բնականաբար տերաստված, երբ մերայուն ջուրը քաղծրացրած է, նրանց տվեց հոգևոր բովանդակությունը այդ ամենի դեպքերի ֆիզիկական, պատմական, քաղաքական դեպքերի հոգևոր բովանդակությունը ինչը սակայն իրենք բայց Իսրայելը բնականաբար չի հասկանում որովհետեւ Իսրայելը հոգևոր բովանդակություն հասկանում է այնքանով որքանով դառնչում է իր կենցաղային կարիքների եթե համեմատություն берենք Տեր Հիսուսին նույնպես գնացին եւ ուզում էին թակավոր դարձնել մի փարս պատճառ որովհետեւ նա նրանց հաց էր տալիս ոչ թե որ նրանց ազատում էր մեղկից ոչ թե նրանց բժշկում էր ոչ թե որ աղոթել էր սովորեցում ոչ թե որ ազատ ներքին հոգեոր մարտեր ձևավորում այլ պարզապես որ հաց էր տալիս եւ բնականաբար սոցիալական հարցերի այս գերակշռումը հավատի հարցերում մեզ տանում է մի շատ པարզ հաստատման որ հավատն այս параգային վերածվում է պարզապես նախընտրական սոցիալական մի ծրագիր։ Երեկոյան լորա մարգիներ են ཐապվում ծածկում բանակատեղին։ Երկընկում ճախրող այդ լորա մարգիններն էին դրանք, որոնց Տերը վայր բերեց թե Բնականաբար արդեն Տերը լորա մարգիներ եւ մանանա է տալու Իսրայելին եւ դրանց մեջ նույնիսկ Տերը այդ հացը մի տալով Իսրայելին նույնպես փորձում է հոգեւոր բովանդակություն դնել, որովհետեւ մանանան երկնից ཐապվող հացներ աստվածների կերակուր այսպես ասենք։ Եվ շատ եյական է որ մանանան տալով տերը մի հոգևոր սկզբունք է տալիս։ Հավաքեք այնքան, ինչքան ձեզ պետք է, եթե ավելի հավաքեք կփչանա։ Տերն ասաց Մովսեսին. «Ահա ես ձեզ հաց կտապեմ երկնքից, իմ ժողովուրդը թող վեր կենա եւ այն հավաքի ինչքան անհրաժեշտ է յուրաքանչյուր օրվա համար»։ Ես այդ կերպ կփորձեմ նրանց թե կեն թարգվեն իմ օրենքներին թե ոչ։ 6-րդ օրը թող պատրաստեն նախորդ յուրաքանչյուր օրվա համար հավաքածի կրկնապատիկը։ Пастоրեն այստեղ նորից կրկնում է այդ միտքը։ Ես այդպես կփորձեմ նրանց թե կընդհանրացնեմ, կփորձեմ հասկացնելու թե նրանք ուզում են կամենում են իմանալ հոգևոր ներքին այն ողջ խորք բովանդակությունը, որ Աստված տնում է այդ դեպքերի ուրադարձությունների մեջ։ Բնականաբար Մանանայի եւ Նորամարգիների այս խորը շատ ավելին է կան պարզապես մի երտական հրաշք, որ տերը կատարում է իսրայելի համար։ Սա բացում է այն մեծ հիմնախնդիրը, այն մեծ Իմնահարց է, այսպես ասենք, որին մենք անվանում ենք, ինչպես քիչ առաջ նշեցի, նյութականի խնդիր հավատքի արծրում։ Այսօր, այսօրվա պրագմատիկ ժամանակների մարդուն դժվար է հավատալ, որ երկնքից կարող է հած թափվել եւ մի ամբողջ 40 տարի ամենօր կերակրել։ Ընդհանրապես այդ մարդուն, ինչպես բացատրել, թե ինչպես կարող է նման բան պատահել։ Գիտեք, Պողոս Արաքյել այդ հարցին պատասխանում է արդեն Եբրայցիներն ամակում այս ամենը գրվածին այն մարտկանց համար ովքեր հավատոք սպասում էին մեսիայի գալուստին։ Դե հաբար առաջին խնդիրը եւ հարցնային է, որ այս հատվածը, այս հրաշքը, հրաշքը միայն այն, այն մարտկանց համար ովքեր հավատք ունեն։ Հակառակ բaragain-ը լեգենդ է, առասպել հորինված եկյատ։ Բայց երբ մենք խոսում ենք հավատքի հրաշքի մասին, անհրաժեշտ է բար պետք չի մարտկանց բացատրել, որ այս դեպքը տեղի ունեցել ճիշտ այսպես եւ այնուհետո սկսել ֆիզիոլոգիական երկրաբանական հաշվարկներով mm -hmm. մարդուն ցույց տալ որ այդ հրաշքը իրականում տեղի է ունեցել հրաշքը գրված է ոչ թե հրաշք ապացուցելու համար գրողի համար դրա կարիքը չկա գրողը հավատում է որ աստված հրաշք կարող է կործել այլ մեկ ուրիշ արցիի համար որ նույնիսկ այս դեպքում բարոյական նկարագիրը նյութի հանդեպ իսرائیլի կապվածությունը մարդու կապվածությունը չի նվազում Հիմա տեսեք բազմաթիվ օրինակներ կան, չէ՞։ Մարտուկյանքում մարտ հաճախ հրաշքով օկնություն է ստանում այնտեղից, որտեղից բնավ չի սпасում։ Բայց ինքը դրան ինչ-որսի իմեկնաբանություն է տալիս։ Ինքը դրանից ինչ-որսի խրատ է քաղում, ինչ-որսի պատգամ։ Այսինքն կարևոր չէ, դա հրաշք է, թե պատահականություն։ Կարևորն այն է, թե մարտ ինչ-որսի դաս է քաղում այդ ամենից։ Ամբողջ խնդիրը սա է։ Հիմա մենք ասում ենք Աստված է ստեղծել դիзерքը, Աստված է օրեգա կբերում, լուսինը բերում, անձրևներ դեղ, եւ այլն։ Չհավատացող մարտը, մարդը շատ էական չէ, բայց չհավատացող եւ հավատացող մարտը գալիս են ընդհանուր միեզրի, ընդհանուր մի կետի այնտեղ, որտեղ սկսում են մեկնաբանել դրա բարոյական աննրաժշտությունն եւ նպատակը։ Եվ այստեղ չհավատացող մարտը դուրս է գալիս ֆիզիկականից եւ նյութականից, որովհետեւ եթե մարտը առաշրության մեջ, բնական երևույթների մեջ տեսնում է բարոյական աննրաժշտություն եւ նպատակ, նա աթեն դատարում է զուտ նյութականի եւ ֆիզիկականի վրա հենց մարտինելուց եւ ինչու՞ տերը որոշեց 40 տարի ամեն օր կերակրել այդ հացով ծովորաբար սա փորձություն է այսինքն իսראלը ինքն իր հետ փորձության է գնում որովհետեւ ինքն իր ներքին մարդու ներքին յենթագիտակցության մեջ պետք է հասկանա որ մանանան որը տալիս է Տեր Աստված շնորհը ծրի Եվ այդ շնորի դիմաց Իսրայելը պարզապես պետք է ընդունի եւ հասկանա, որ ինքը Աստծո ստեղծած ազատ արարիչն է։ Այսինքան երկու դեպքում էլ առևտրի հարց չկա։ Բայց 40 տարի այդ մանանան տալուց հետո էլ մենք տեսնում ենք, որ Իսրայելը ավետիած երկիր մտնելուց առաջ վախենում է, չի վստ아ում Աստծուն։ Ինչու վեցերորդ օրը պետք է կրկնապատիկը հավաքեին այդ հացը։ Բնականաբար, որովհետեւ 7-րդ օրը չեն կարող աշխատել շաբաթը։ Շապաթը գարապարը ադդ... արդեն պահպանված է եւ միջև այսօր պահպանված է հրյական ոռենքի ու համաձայն ուրփադ երեկոյան ճաշը պատրաստում են հավելյալ կրկնակի որպեսի շապաթ չի պատրաստեն որևէ գործ չանեն եւ շապաթով այելեն իբրև սուրពօր։ Նախ տեսնենք այդ մանանան ինչ էր իրենից ներկայացնում։ Արաոտյան երբ ցողը վերանում է բանակատերիի շրջապատից, Անապատի Երեսին, Գինձի Սպիտակ Սերմի նման մանը եւ երկրի վրա եղյամի նման մի բանկար։ Տերը հետեւյալը պատվիրեց։ Յուդա քանչուր ոգ դրանից թող հավաքի այնքան որքան անդրաժեշտ է մեկ մարդու համար ըստ ձեր ընտանիքների շնչի թվի։ Իսրայելացիներ այդպես էլ արեցին, հավաքեցին ոմանք շատ, չավելացավ, ոմանք էլ քիչ, չափեցին Օվորշատը էր հավաքել չփակածից եւ օվորքիչը էր հավաքել սահմանված չափից չփակած։ Յուրախանչուրը իր կարիքի չափով էր հավաքել։ Ինչու էր այդ հացը չափով տրվում, եթե երկնքից էր առակված եւ տերը կարող էր դրանից անսահմանքանակի առակել։ Գիտեք, այս մանանայի գաղապարը, այսինքն ըստ կարիքի չափի հրաշալիորեն զեկակերված է մեկ այլ տեղ, որը յուրախանչուր քրիստոնյա գրեթե ամենօր արտասանում է հայր մերի մեջ։ Ասած, մեր հնապազորդ, մեր հնապազորդի հացը դուր մեզ այսօր, դրանից ավելի pakas մեզ պետք չէ։ Այս գաղապահը շատ հետաքրքիր է եւ հայմերի այդ հաց հնապազորդ, այսինքն մանանան, որ երկնքից տերը տալիս է, ըստ նախատեսված ճապի, ոչ pakas, ոչ ավելի։ Բնականաբար սա խորտանշական է, որովհետեւ ու ոչ միայն մարդ հացով է ապրում այսօր այս արուրիայում, այլ իր կենցաղային կարիքները հոգալու համար անرجեստություն ունի մինիմումի, այսինքն մինիմում ոչ թե այնի իմաստով որ մարդ պարզապես հացը կերավ գնաց քնել, այդպես չէ, parzunakutian astichani վրա չէ, բայց ունենալ այնքան հաց, այնքան նյութական, որ դա չխանգարի հոգևոր նկարագրին, որ դա չխեղաթյուրի հոգևոր նկարագիրը։ Ամողջ հարցը սա է։ Եվ Քրիստոսը հենց դրա մասին էլ ասում է, որ մի մտածեք վաղվա օրվա մասին։ Այսինքն մի մտածեք, մի մտա հոգվեք, թե վաղվա օրվա համար հավաքենք այսօր, որովհետև դա ձեզ դեր հիմնական մտաօկությունից տiroջ արխայական փնտրտուքից շեղելու է այդ հացը իր բաղադրությամբ եւ տեսքով ամենևին երկրային հացի նման չէ ինչպես այն փոխարինում հացին իր հատկություններով գիտեք չեմ կարող խոսել մի բանի մասին որ tiroջ հրաշքն է տեղի ունեցել մարտկանց այդ որոնք տեսել են tiroջը բայց կարող եմ ասել որ հին գտակարանի նկարագրած այս հացը ունի իսկապես երբնական հատկություններ բայց թե ինչպես դա բուվանդակություններ կամ ներքին բաղադրություն բնականաբար ես չեմ կարծում որ որևէ մեկը կարող է ասել ի վեգետացական հարերի շատերն են երբ մեկնում են մանանան հասկանում են սուրբ հաղորդություն խորուրթի լույսի ներքո նաև նյուսացին ասում է որ սա աստվածամոր խորուրթն է որը նախապես մեզ ուսուցանվել է այս հրաշքով Իս մովսեսն ասաց նրանց՝ ոչ ոք ոչ մի չև առավոտ դրանից ավելցուկ չթողնի։ Ոմանք սակայն մովսեսին չլսեցին, դրանից ավելցուկ մնաց առավոտյան։ Դա ворթնոտեց եւ նախեց։ Մովսեսը զայրացավ նրանց վրա։ Դրանից հետո ամեն առավոտ յուրաքանչյուրը հավակում էր իրեն պետքեղածի չափ։ Երբ արևը տակացնում էր, այն հալվում էր։ Ինչու էր ավելցուկը ворթնում։ Արդեն ասացինք, ավելցուկը ворթնում է շատ պարսպաճռով, այդ ավելցուկը մարդկանց ագահության ուղակի նյութական արտահայտություններ։ Եվ բնականաբար դա չի կարող այլ կերպ լինել։ Որտնել եւ նեխելը նշան է մարտուն, որ դու չես կատարել տիոջ պատվիրանը։ Կես ասել են հավաքիր այնքան, ինչքան կոռտանիկի անթամների շնչի թվով է պետք։ Աйքան պետք է հավաքես։ Հակառակ բaragային, եթե ավելցուկով ես հավաքում, դա դրսևորում է քուագաությունը, որտեղ դու չես վստահում, որ հաջորդ առավոտ նորից կարող է մանանալ լինել։ Եվ բնականաբար ինչes վստահում տիրոջը որ խոսք է տվել ամեն առավոտ մանանան Եղիամի նման լինի եւ մարդիկ կարողանան հավաքել այսինքն այս պարագային նույնպես վստահության հարցը աստծուն վստահելու խնդիր ունենք մենք որովհետեւ եթե խոսում ենք հաջորդ օրվա մասին ոչ թե հարց այստեղ չմտա հոգվելու կամ հաջորդ օրվա համար չմտածելու չմ մասին այլ վստահության Տիրոջ հանդեպ վստահության մասին է եթե մարդ չի վստան որ հաջորդ առավոտ Մանանան նորից ցողի նման կլինի, նշանակում է նա չի վստահում, ասացում։ Վեցերորդ օրը հավաքեցին պետ գեղացի կրկնապատիկը։ Մովսեսն ասաց, «Այս է ጢրոջ», ասացը։ Վաղաշապատե ጢրոջ հանգստյան սուրփորը։ Ինչոր եփելու ես, եփեցեք, ինչ որ թխելու ես, թխեցեք այսօր, իսկ մնացած ամեն ինչը թողեք ամանների մեջ մինչև առավոտ»։ Եվ դա թողեցին մինչև առավոտ, ինչպես նրանց հրամարել էր Մովսեսը, այն չնախ հետ չորթնոտեց։ Մովսեսն ասաց, Այդ քերեք այսօր, քանի որ Տiroj Shapatorn է։ Տiroj Shapatorը տերներ այս պատվիրանը երկադրվում է որ տվել Մովսեսին ինչի մասին, ի՞նչ ասվում, եւ կարելի ասել, որ այն օրենքները, որոնք հետո պիտի ծրվեին Մովսեսին, այդ օրենքների սկիզբներ այս շափատի տեսակներում։ Հինգտակարանունի այո, հինգտակարանունի այս հատկությունը նախքան բուն օրենքի, բուն падգամի, բուն հրամանին անցնելը այսպես նախագաղապարների ձևով իսրայելին կամած կամած հուշել կամած կամած տալ այդ բոլոր դեպքերի նախագաղապարները եւ այստեղ էլ պատահական չի որ հեղինակը խոսում է արդեն շապատուրվո մասին կարծես շապատուրը հաստատվել է բայց մի քargs դեպքի իրադարձության առիթով է այդ հանդես գալիս մանանայի մնացած դեպքերում մենք տեսնում ենք որ շապատուրվո մասին դեռ խոսք չկա այսինքն mm շապատուրը -hmm. կամած կամած սկսում է նախագահապարի տեսկով տեքստի մեջ մտնել այն ժամանակ, երբ հարցը կոնկրետ վերաբերում է ինչ-որ մի գործի, որ շատ կենցաղային, շատ կարևոր է Իսրայելի համար անվտանգությունն է եւ բնականաբար ուղղյորեն առնչվում է տիրոջը, աստծո։ Եվ 7-րդ օրը պետք է հանգստանա ժողովուրդը։ Այո, եւ հետա մենք կտեսնենք, որ արդեն քիչ հետո, մի քանի գլուխ հետո, ուղղյորեն Տասնաբանյայի մեջ շափատ օրվա պատգամնը տրվելու Իսրայելին Եվ այդ հังստանալը 7-րդ օրը։ Ինչմիսի հանգիստ է դա պիտի լիներ։ Մենք այդ մասին տեղեկանում ենք հետագա օրերի մեջ ղեկավարից գրքում, բայց միչև այսօր էլ այդ շապատորվա օրենքները պահվում են եւ շապատորը բացարձակապես ոչինչ անել չի կարելի։ Հрьяական օրենքը, այսպես ասենք, 탈ሙդը megenությունն օրենքի, մեզ հուշում է մի քիչ ծայրահեղ դեպքում, որ շապատորը կարելի է կատարել միայն այն բոլոր կենցաղային ճափազան ծանրաժշտ mm -hmm. գործերը, որոնք մարդու գույությամ հետ են պայմանավորված, բայց օրինակ այնպիսի երկրորդական հարցեր, ինչպես գնալ շուկա, գնալ առևտրի եւ այլն, ի վեր ընդրանք բացարձակապես արգելված են։ mm -hmm. Հիսուսի ժամանակներում, երբ Հիսուս քննադատում է շափատորը, հрьяները յեղծում էին, շրջանցում էին այս օրենքը։ Մենք գիտենք, որ հрьяները ընդհանուր առմամբ 616 օրենք ունեն որ խորհրդանշական կերպով համապատասխանում է աստերյաների պատկերաշան, մարդու օրգանիզմը եղած ոսկորների թվի ընդհանուր գումարին։ mm -hmm. Եվ սա կարծես թե օրենք եւ մարդ փոխարաբերություններ, բայց այս հոգեոր ներքին իմաստը որդված է օրենքի մեջ Քրիստոսի ժամանակ անընդհատ խախտվում էր։ Մի օրինակ կա, որ այդ ժամանակաշրջանի հրեա պատմագիրներից մեկն է նշում, հրեաները իրավունք չունեին այդ օրը սանձ առնել ձերքը, զյու կամեշու սանձ, եւ գնալ որևէ տեղ, որտեղ արկելված էր ոդկով պետք էր գնալ, 1 կիլոմետրի ճապ ավելի դուրս չէր կարելի գալ խաղակից, գնալ синаգոգ եւ синаգոգից վերադառնալ տուն կամ տաճար։ Բայց հрьяաները ինչպես էին անում։ Այդ օրը մարդ կարող էր իր ձերք առնել միայն գթալ ճաշ ուտելու համար։ Հрьяաները գթալ անցկացնում էին սանձի մեջ, նստում էին աշի վրա եւ օրենքը չէին խախտում, որտեղ իրենց ձերքում միայն գթալն է։ Խելոք լուսում էին դա։ Խելոք լուսում, բայց շատ վտանգավոր, որովհետեւ որովհետեւ դրանով մարդկային սահմանափակ ուղերը շրջանցում էր տիրոջ անսաման օրենքը եւ Քրիստոսի ամբողջ զայրույթը բնականաբար գալիս է այս վրթով մունկից, այս աստուն խაფելու մարդկային սատանայական հնարքից եւ այդինչ շապատոր այդքան մեծ քննադատությանը հանդիպում նոր կտակարանում տիրոջ կոմից։ Իսրայելացիները իրենց կերացի անունը դրեցին Ման։ Դա մեղրախորիսխի համ ուներ։ Մովսեսն ասաց. «Ահա թե ինչ հրամայեց Աստված. մի ամանի մեջ մեկ չափ մանանա լցրեք եւ այն պահեք ձեր սերունդների համար, որբեսի աչքի առաջ ուննակային հացը, որ դուք կերական ապատում, երբ Տերը ձեզ հանեց Եգիպտացիների երկրից»։ Մովսեսն ասաց Հարոնին. «Մի ոսկեսափոր առ դրա մեջ մեկ չափ մանանա լցրու եւ դիր աստու առաջ պահելու ձեր սերունդների համար» ինչպես Տերն է հրամայել Մովսեսին եւ Ահարոնը այնի պահ դրեց կտակարանների արգղի մեջ հետագրքիր է այս սուրբ որ նույն կարգադրությունը Մովսեսը անում է եւ Ժողովրդին եւ Ահարոնին բայց առանձին-առանձին ինչու Ժողովրդի համար բնականաբար յուրաքանչյուր ցերունդ պետք է ունենա իր այն դեպքերի իրադարձությունների հիշատակը որ տերն արել էր իսրայելացերին միջև այսօր իսրայելում տոնական ծիսական համակարգ կառուցվածքի այի դեպքերի հիշատակությունների տոնակատարման հաշտակման վրա օրինակ կա լույսի օրը, չէ՞, մեծ օրը, փուրիմի օրը, սրբության, մաքրության օրը, եսթերի հետ է կապված, կա բնականաբար նաև այսպես եբրայցերեն יום կիպուր, մաքրության, խավության օրը, դատաստանի օրը եւ այլն։ Հազարումի բարձեր կան եւ բնականաբար այս տոնական համակարգերը, դիսակարգերը հենց այստեղից էլ սկսվում են։ Օրինակ Իսրայելում, երբ տաճարը կանգուն էր, տաճարում եղած ժամանակ Ավանդությունը եւ ցիսական հիշողությունը ասում է, որ այդ սրբություն սրբոցուն արքի մեջ կտակարաններն են դրված՝ Մոսեսի գավազանը եւ մանանան։ Ուրեմն սա այն երեք կարեւորագույն ցուցիչներն են, որ Աստված Իսրայելին ազատագրել է Եգիպտոսից, 40 տարի անապատում փորձել եւ այնուհետեւ բերել Ավետիած երկիր։ Սա հին կտակարանի ավետարանն է։ Եվ այդ կտակարանները, որ այստեղ ասում է, խոսքը ինչի մասին է։ Մենք դրանց հանդիպելու ենք 19-րդ 20-րդ գլուխներում, տասնաբանյա երկու տախտակները, որ Աստված տվեց Մովսեսին։ Որոնք հետագայում տվեց։ Սակայն այստեղ արդեն խոսում ենք կտակարան բարը, բայց չմոռանանք, որ կտակարան բարն ինքը առաջացել է ուղ բարից, հունարեն վիաֆիկի, այսինքն Աստո տված խոսքերը, որոնք իբրև ավանդ, իբրև կտակ թողնվելու են Ժողովրդին այդագա ծերունքների հավ։ Եվ ցանկայն այս պահին էլ դրտասնաբանյան տրված չէր։ Նախագաղափարները նախագաղափարները։ Փաստորեն իսրայելացիները 40 տարի մանանան կերան, ոչ թե որ հասան մի բնակեցված շրջան։ Այսուր 40 տարի փաստորեն հնարավոր էր երկրային հացի փոխարեն ուտել երկնքից արակված հացը եւ չտրտընջալ։ Աինն էլ այդ տրտընջացող ժողովուրդ է։ Շատ է tactikire այս վիճակը։ Այսինքն դա մի հաց էր, որ Լյուլի հոգում էր իրենց մարմնավոր երկրային հացի կարիքները։ Այո։ Հենց դա է պատգամ ամբողջ։ Իսրայելացի ամբողջ ժողովուրդը ጢրոջ քարքադրության համաձայն խումբ խումբ գնաց Սինանապատից եւ կայք հաստատեց ռապիդիմում։ Այստեղ սակայն ճյուր չկար, որ ժողովուրդը խմեր։ Ժողովուրդը սկսեց մեղադրել Մովսեսին։ Մեզ ջուր տուր, որ խմենք։ Մովսեսը նրանց ասաց։ Ինչու եք ինձ մեղադրում։ Ինչու եք փորձում տիրոջը։ Ժողովուրդն այնտեղ ցարավ զգալով տրտընջաց Մովսեսի դեմ եւ ասաց. Ինչու մենք հանեցին Եգիպտոսից, որ ցարավից կոտորվենք, մենք եւ մեր երեխաները եւ անասունները։ Մովսեսը պատահագին խնդրելով տիրոջը ասաց. Ինչ անեմ ես այս ժողովրդին։ Մի քիչ էլ մնա ինձ կկարկոցեն։ Իսկապես կկարկոցեին։ Եթե ասում են ուրա մը կկարկոցեին, որովհետեւ մենք տեսնում ենք, որ Մովսեսն այս վայրի անունը դնում է փորձություն այսինքն ինքը հոգիպես սկսում է կասկածել իր առաքելության ճշմարտացության վրա եւ պատահական չէ որ հետագա գլխում հոթորո նրա աները, ռագուելը, հեթանոսական քուրմը, տիրոջից կարծես падգամ ստանալով գալիս է մոսեսին հիշեցնում իր առաքելության կարեւորության մասին։ Փաստորեն այդ մանանան նրանց հողո համար գալի ասել անպտուղ եղավ։ Ի՞նչ կարելի ասել անպտուղ եղավ, բայց բնական է որ այս բոլոր դեպքերն ու հիշատակները Որอิսրայելը 40 տարի շարունակ ապրում էր, տեսնում էր, բնականաբար ամպտուղերին դառնալու, որովհետև այդ ցերունդով 40 տարի ապրելը հանապատում չմտավ ավետյաց երկիր, մտան նրանց ворտիներն ու թորները։ Իսկ շահովրդը իր անհավատությամբ, որ իսկական փորձություն էր Մովսեսի համար, այդ փորձությունը տերը թույլ էր տալիս, որpիսի Մովսեսը դրանով Ավելի ընդանուր՝ կարելի է ասել, դա ա՛ստեղ գրոնագիտական իմաստով, աստվածաբանական իմաստով, հոգեբանական իմաստով, աշտապես կա հոգևոր առաքնորդի եւ ժողովրդի բախման խնդիրը։ Կոնֆլեկտ։ Հարցը էտեվիալն է։ Քրիստոսի օրինակով վերեմ կրկին։ Նայեք, Քրիստոս մտավ Երուսաղեմ եւ բոլորը աղաղակում էին ովսաննա, Դավթի որդին է գալիս, ակաւորը Մեսիան ի վայլնի վալ։ Այնքան որ Փարիսեացիները սկսեցին անհանգստանալ բայց նույն ժողովուրդը մեկ շապատ էտո խաչեց նրան եւ նույնիսկ եթե ասում են թակավոր ես, աստծոորդի ես, ֆրկիր ինքդ քեզ որ մենք էլ տեսնենք։ Ուրեմն այս հակադրությունը շատ է այդ աստծոորդներ, նույն ժողովուրդներ, այո։ Եվ ես հիմա հիշում եմ մի նշանավոր աստվածաշնչագետ գերմանացի 20-րդ դարի սկզբի որ իր հոգևոր համուսումներից ելնելով նաև աֆրիկյան տրոպիկանայում, այսինքն կենտրոնական աֆրիկայում missionerության էր գնում եւ նշանավոր գործ ունի։ Փոկրիկ օրագիր է, բժիշկի եւ աստվածաբանի օրագիրն է, որտեղ խոսում է տրոպիկական ջունգլիների խորքում, այսպես ասանակի։ Եվ այնտեղ հeta քրկի տողը, Ալբերտ Շվայցեր այդ մարդու անունն է, ասում են, որ այստեղի ժողովուրդը զարմանալի ժողովուրդ են։ Իրենց բժշկող մարդու մեջ նրանք նաև տեսնում են իրենց պատժող եւ իրենց համար վտանգ սպառնացող մարդու, այսինքն երկակի անկալումը։ Այստեղ նույնպես այդ կարծես թե anthropological մարդաբանական բանը կա։ Նրանք գիտեն, որ Մովսեսը կարող է հրաշքներ գործել, բայց գիտեն նաև, որ Մովսեսը կարող է չգործել հրաշքը։ Մովսեսը ծτέρα։ Այսինքն Մովսեսը նրանց համար էական իմաստով եւ ֆրկիչ է եւ Եթե իրենք մի քիչ շեղվեն ծիրոճ ճանապարից, կարող է իրենց համար հրաշքներ չգործել եւ իրենք անապատում անանան։ Ուրեմն այս հոգեբանականը շատ հստակ է, ցանկացած առաջնորդի բարակային եւ ինչու երբ նաեւ մեր քաղանայական ձեռնադրության մեջ վարտապետական տվճության մեջ մխիթարիչ եւ սադրիչ, այսինքն սադրել ոչ թե այն իմաստով, որ մարդկանց մղել վատ բաներ գործելու, այլ սաստող իմաստով, որ քաղանան եւ մեղքերի հիշեցնողը և մեղկերի բժշկող։ Որմն այս երկու հիմնական ֆունկցիաները գործառույթները Մովսեսի մեջ ցտածած։ Այսօրն չատեական են։ Տiroչը տեսնելը, գիտեք, ամենամարտ չէ որ տiroչը կարող է ներքին փորձառությամբ, ոգևոր այդ լիքը փորձառությամ հասնել եւ առանց որևէ մեկի միջնորդության տեսնել։ Կան այդպիսի դեպքեր, չի բացառվում։ Բայց եական այստեղ տiroչ ներկայացուցիչն է եւ ժողովուրդը շատ հաճախ գայթակղվելով տiroչ ներկայացուցչից եւ իրավունք ունենալով եւ ճանունանալով շատ հաճախ նաև հիաստափում է տiroչից աստծուց ինչը սխալ է եւ մովսեսի ամբողջ փորձությունը ամբողջ տկարությունը խնդիրը հոգեբանական է սա է չլինի որ հանգարջ ժողովուրդը ճիշտ լինի որովհետեւ ինքը մենակ է նրանք 600000 դժվար է մարդու ամար, 600 համար 600000-ի կարծիքը համարել սխալ եւ կոնը ճիշտ սա մարդկային գործն է եւ երկրորդ մովսեսը հաստատ համոզում ունի որ տերն է իր հետ խոսել բայց եթե ժողովուրդը հիմա ջուր չունի խմելու որ չէք դեռe խոսեց իր հետ թե ինքն իր ամոզումների համաձայն է շարժվում ուրեմն այստեղ շատ այսինքն այն տագնապները որ հետագայում կտեսնեն Քրիստոնյա սրբերն են շարունակում շատ չէ բայց Մոսեսի պարագային այստեղ շատ ավելի որտեղ Մոսեսը մեծ համարgoչտե հրեական կրոնի հիմնադիրն է այլ Մեսիայի նախորինակը որտեղ Մեսիան ինքն է Տեր Հիսուս Քրիստոս երբ եկավ բժշկում էր բայց նաև դատապարտում էր վայքես Երուսաղեմ Կան անգամ կամեցա կոզակյուրին կամ իմ թևերիտակ հավաքել։ Այսին ժողովրդի համար ça զարմանալի էր, եթե դու վայես ցտալիս։ Ինչու ես բժշկում այդ դեպքում։ Ոն այս կոնտրաստը հակասությունը մեշտապես արկա է ոգեավոր առաջնորդների, սրբերի, մնացած բոլոր մարդկանց პარագային, որոնք ժողովրդի կողմից ընկալվում են իբրև բարի, իբրև բժշկություն անող, բայց վտանգը կա որ այդ մարդիկ շատ հատա խան կանխատեսելի են, որովհետև նրանք աստու հետ են խոսում։ Տերն ասաց Մովսեսին։ Գնա ժողովրդի արչեվից քեզ այդ վերձրու ժողովրդի ծերերին ձեր կտարքո այն գավազանը որով հարվածեցիր գետնին եւ ճամփան կիր ես քեզից առաջ այնտեղ հասնելով կկանգնեմ քորեպ ժայրի վրա կհարվածես ժայրին դրանից ջուր կբխի եւ քո ժողովուրդը կխմի մովսեսը իսرائیլացների ներկայությամբ այդպես է արեց ն այդ վայրը կոչեց פורցություն եւ մեղադրանք որովհետեւ իսرائیլացները մեղադրել էին եւ ጢրոջը փորցել ասելով Տերը մեր մեջ է թե ոչ Այդ Ժայրը ինչ էր խորհटानշում, հայրսուրբ։ Հիմա մենք կտեսնենք, որ Ժայրը, որ որ որից ջուր խմեցին, Պողոս Աراقյալը բացատրում է կորունտացի թղթուն, որից խմեցին դեր Հիսուս Քրիստոսն է։ Սա Պողոս Աراقյալի ողմությունն է Վեմը Ժայրը, որից արփում են ջուրը։ Եվ Պողոս Աراقյալի ողմությունը անվում է մեկ այլ կարևոր 117 կամ 118-րդ Սաղմոսի վրա, որտեղ Վեմը, այսինքն վեմը, որ անարգեցնի շինողները, նա դարձավ անկյունակար, մեջբերված Մատթեոսի մոտ, մեջբերված մնացած Համատեսների մոտ, եւ բնականաբար այդ վեմը Ժայրը, քարը, Հիսուս Քրիստոսը, Մեսիան, որից ջուր խմեցին, եւ մեսիական իմաստով այս հարցը շատ հաճախ է անճում։ Հիմա սա է մեսիան, թե մեսիան չէ։ Եվ ուրեմն ուղագիորեն մենք տեսնում ենք, որ փորձություն եւ մեγά դրան կառունը շատ լավ պատշաճում է թե մոսեսի ժամանակաշրջանի համար եւ թե մեսիայի ժամանակաշրջանի եւ թե այսօր, որովհետեւ շատաճախ մարդիկ փորձությունների մեջ այս հարցադրումը իրենց տալիս են։ Տերը կա արդյոք գոյությունը, թե չունի։ Իսկ վայրերի անվանակոչությունը, թե լավ թե վատ միջալեպերի հետ կապված, ի՞նչ նպատակ է հետապնդում աստվածը։ Գիտե՞ք, ծովը բար աստվածը շնչուն վայրերին հատուկ ինչ որ բովանդակային անուններ տալը, ինչպես այս պարագային Մեկ հիմնական նպատակ ունի Լուսաբանել պատգամը այդ իրադարձությամբ։ ไหน մարդկանց մարդկանց ընթերցողների բոլորի համար որովհետև մարդկանց անունները նաև հերոսների Աստվածաշնչյան որոնք առանձին յուրահանճուրի ինչ որ մի բան են նշանակում թարգմանաբար։ Հա, բնականաբար դրանք կան, բայց դրանք շատ ավելի ընդհանուր իմաստով են Լուսաբոն ու ինչպես Սիսակ, Հակոբ, Եսավ եւ այլն, բայց դրանք ընդհանուր պատմության ֆոնի վրա են ինչ որ բան Լուսաբանուն բայց այստեղ կոնկրետ դեպքերի ժամանակ վայրերին անուններ տալը շատ հստակ է որ այդ դեպքի իրադարձության հիմնական падգամ քրող, այսպես ասենք, գրական հնարքն է որ կիրառում ենք։ Եվ դա հետագասերոնդերի համար նաև հիշատակություն առիք է։ Այնքան հստակ են, որ արդեն աստոցաշունչերում են քարթում են դա հիշատակությունն է եւ իշելը։ Ամաղեկացիները եկան եւ ըռապիդ դիմում պատերազմեցին իսրայելացիների դեմ Մովսեսը ասաց Հեսուին՝ Ու շաթ դամարթի կտրիր եւ արավոտյան վեր կենալով պատերազմիր ամաղեկացիների դեմ ես կգամ եւ կկանգնեմ բլրի գագաթին եւ աստո գավազանը կլինի իմ ձերքին նախ քայսուր ովքեր էին ամաղեկացիները առաջին անգամ էի այդտեղ հայտնվել վերջերս տարածված մի տեսություն կար որ ամաղեկացիները դրան հայերն են ամաղեկացիները գալիս են լեռնային շրջաններից եւ այլն՝ իվայլը։ Եվ այլ, բացատրություն կա, որ Հրյաները հայերի նկատմամբ հատուկ բացական վերաբերմունք ունեն հենց այդ պատճառով։ Նրանք մի քիչ նայև, ինչ որ իմաստով կոնսպիրացիոնիզմի տանող տեսություններ են, բայց չեմ կարծում, որ ամաղեկացիները պատերազմի գալով Իսրայելի դեմ արդեն հայերին, որոնք ասել էին Rapidimus-ի Սինայի թերակղզի, մենք ամենայն դեպս հնագիտական որևէ տեղեկություն չունենք, որ յուսիսային Կովկասի մորավեց եղեր կարող էին հասնել միջև Սինայի teraseղզի։ Իքսոսների ամար են ասում, բայց դեռ դա մնում է հիպոթեզի, այսինքն տեսության վիճակի վրա։ Իսկ ամաղեկացները բնականաբար դրանք այն քանանացիների նախայրերի ողոցեղերն էին, որոնք вачаկատում կյանք էին վարում եւ տեսնելով որ շուտով Սինայի teraseղզուց ռապիդիմս Սինային համանակից մի, տեղ, այսինքն դրանից անդին արդեն Պաղեստինն է, Անդրօrdանան եւ Այդտեղ մտնելով պոտենցիալ վտանգ, ճշտամի է գալիս համագեկացների համար, որը ունի իր հոտերը, որը նույնպես вачаկատ ունի, ճմորանան գուրիսրելը թափառում է։ Եվ մնականաբար արդեն այս բախումը պատրաստ է եւ համագեկացիները գալիս են իրենց հողերը պաշտպանելու համար։ Այսինքն ընտրել են ռազմիկա, ավելի լավ է նախ հարձակենել, քան պաշտպանվել։ Եվ եւս նոր կերպար, հեսսուն, ով էր հեսսուն։ Հեսսուի մասին մենք նորից Աստվածաշունչը կիրառում է իր մեթոդը։ Նախնական այսպես գաղափար է տալիս, որ Հեսուն Տիրոջ Զորքի, Իսրայելի Զորքի հրամանատարն է լինելու։ Եվ Հեսուն ناویի որդին էր, որ այդagայում գնալու էր երկիրը նրտեսելու եւ այն, բայց այստեղ առաջին քաջագործությունն է Հեսուի, նա հախտում է Համաղեկացիներին։ Եվ միակը որ հետո կտեսնենք անցնում է ավետիաց երկիր ավետիաց երկիր Մովսեսը, Ահարոնը եւ Օվրը բարձրացան բլրի գագաթը եւս նոր կերཔար Օվրը։ Նա ով էր։ Նա նույնպես ղւիի ցեղից էր բնականաբար Ահարոնի զավակներից եւ ապա են կամած կամած տեսնում ենք որ ղեվտական, այսպես ասենք, քահանայական ցեղի կամ քահանայական տոհմի կարեւորությունը սկսում է շեշտվել եւ մենք դա կտեսնենք ապա երբ տասնաբանյա պատվի անեն ներդրվում երբ կամած կամած թոչ եւ ղեվտած փոց գրկերում մովսեսին աստված պատվիրում է 아արոնից հեղին քահանա դարձնել եւ այլն եւ այլն կամած կամած մովսեսը կարծես թե դեպի ծերություն գնալով իր իշխանությունը փոխանցում է քահանական տողին եւ մովսեսը բարձր էր պահում зерքերը առավելության էին հասնում իսրայելացիները Իսերピչեցնում էր ձեռքերը <muchy> առավելության էին հասնում ամաղեկացիները եւ քանի որ մովսեսի ձեռքերը հոգնելուց ծանրանում էին 아하론ն ու ովրը Մի քար առան եւ նրա տակ դրին։ Մովսեսը նստեց դրա վրա, իսկ Հարոնն ու Օվրը մեկն այս կողմից, մյուսն այն կողմից նրա ձեռքերը բռնած barthր էին պահում։ Այսպեսով Մովսեսի ձեռքերը ոչ միայն արևի այր մտնելը բարձրացած մնացին։ Նախ իշենք, որ հрьяները Եգիպտացիների դեմ պատերազմելիս ձեռքերը վեր բարձրացնում էին։ Ու եւ բարձրացած հաղոտ կանելու ձեռքերը։ Այո, եւ Մովսեսի ձեռքերի այս վեր པարզումը ինչ էր խորհրդանշում, արդյոք նույն բանը, եւ ինչու իսրայելացիների հաղթանակը կախված էր դրանից։ Շատ Եգիպտոսական հայրերը մասնավորապես վախշերջանի հայրերը, ովքեր megenabանել են 5 կտակարանը, այս դրվագում միշտ տեսել են Մովսեսի երկու ձեռքերին տվել են 500 կտակարանների նշանակությունը, որոնց մեջ ամփոփված է ամբողջ աստվածային այդ զորությունը եւ եթե մարդու կյանքում հանկարծ այդ աստվածային զորությունը մի պահ իջնում է, մի պահ պակասում է, մարդ բնականաբար մեղքի դեմ պայքարում թուլանում է եւ հակառակը, եթե բարձրանում է մեղքի դեմ պայքարում, ավելանում է, հզորանում է։ Սա խորթանշական եւ տեքստն ինքնն արդեն խորթանշական է։ Պատահական չէ, որ Մովսեսին այստեղ արդեն օկնության են գալիս քահանայացուներ, այսպես ասեն, քահանայական ծեսի ժաբակները։ mm -hmm. Այսինքն նրանց հիմնական ֆունկցիան գործառույթը աղօթքին նպաստելն է։ Եվ տեսնում ենք, որ Արոնն եւ Օվրը ինչ են անում, Մովսեսի աղօթքին սկսում են նպաստել։ Սա առաջին է, այո։ Քարը դենո։ Եվ այդ քարը ինչ չէ։ Եվ բնականաբար, երբ հոգևոր իմաստը տրվում է, որ միայն աղոթքով մենք ጢրոջը դիմելով հնարավոր է հաղթել դժնամուն։ Եվ այդպես է լինում է Հեսուն Մոսեսի աղոթքի շնորհիվ зерքերը վեր պարզացնելու Աստուծ Խտրելու շնորհիվ կարողանում է հartifactId ամաղեկացիներին։ Փաստորեն հախտում են ամաղեկացերին եւ հեսսուհին տերնասում է հաղորդիր, որ ամաղեկացերի հիշատակը ջնջելու են երկրի վրա երկնքի ներքո։ Ինչու՞ տերը որոշեց բնաջնջել երկրի երեսից այդ ազգին։ Գիտեք, սովորաբար 5 տակարանում այս գաղափարաբանական շերտը շատ այսպես ասենք երկի մաստը, շատ վտանգավոր երբեմն, որովհետեւ երբեմն մարտիկ բաժարակապես <Zakā> ինքտակարանում տiroч բերանը դնում են այնպեսի խոսքեր, որոնք կարծես տերը չի կարող արտասանել կամ չի արտասանում։ Եվ այս գաղափարաբանական կոգմը հիմնականում ուղղված է արդարացնելու այն բոլոր զանցարումները, այն բոլոր դաշանությունները, որ կատարում է Իսրայելը։ Սա աստվածաշնչյան ուսմնասիրությունների մեջ, նույնիսկ հայրաբանության մեջ ստացել է այդ գաղափարաբանական իդեոլոգիայի շերտը։ Օրինակ Մենք դրա մասին խոսեցինք, բայց նորից, ասում եմ, ճաշոց գրկերում, մենք այս դրվագներին գրեթե չենք անդրադառնում։ Հայրաբանական մեկնությունները մեծավ մասամբ շրջանցում են, կարծես mass amplification-ն մատնելով, mass-ը դրանց մասին խոսելով իբրև բաներ, որ Իսրայելը լսեց ծիրոջ խոսքը, բայց կատարեց իր մարդկային համանապակ կազմման համաձայն։ Այստեղ նույնն է։ Բոլոր ազգերին, որոնք Իսրայելը որոշում է ջնջել երկրի երեսից։ Ասում է Տերն ասած։ Տերն ասած, բայց կարող ե... է աստվածաշունչում այդպես էի քղաչուրում լիներ, խմբագրում լիներ։ Բնականաբար կարող է։ Շատ-շատ բաներ շատ շատ կան, որոնք խմբագրում են եւ շատ-շատ բաներ շատ շատ կան, հինգտակարանում մասնավորապես, որ անցել է մոտ 10 դար խմբագրման գործընթաց։ Շատ-շատ բաներ կան, բայց նաեւ բացառված չեր, որ Տերն ասած լիներ, չէ՞։ Գիտեք, ոչինչ բացառված չէ տiroch paragayn, բայց երբ մենք տեսնում ենք, որ օրինակ Տերը բարկում է էթանոս մարդկանց, տերը խնայում է մարդկանց եւ յյուս դեպքում տերը որոշում է անխնակերպով բնաժնջել, այստեղ ուղակի հարց է առաջանում։ Ամ Ամեն դեպքում հետո կտեսնենք որ քանանացների ոչ վերջին զավակը պատի Բայց Իսրայելացիք ամեր... չենանում դա։ Ոճնջացնեն։ ոչ Չեն ոչնչացնում, այլ ընդհակառակը վերցնում են նրանց մշակույթը եւ նույնիսկ паում են նրանցից ծառաներ։ Ինչու է տիրոչ համար մերժելի է դիտքը։ Ուրիշ ոլորտ ենք այստեղ գալիս։ Այս դարձը ոչ թե բնաջնջելն է իսպար երկրի երեսից այլ ընդհանրապես նրանց այդ ոչ ովե կապ չունենալը նրանց այդ ոչ ովե առնչություն չունենալը որը բերելու էր այդ գայում էթանոսություն եւ կրապաշտության որթեգման բայց ամենայն դեպս մենք այստեղ ունենք շատ լուրջ հարց շատ լուրջ խնդիր որին շատաճախ երբ հավատացիալներին ասում ես նրանց համար ça շատ սենսացիոն արտահայտություն է տվու բայց եգեղեցական ավանդության մեջ արդեն դա կա դա վաղուց anti մարտիկ հասկացել եւ megenបានել են արդեն այդ հարցը Yerevan որս դրում եղել է Մովսեսը ծիրոջ անվան Զոհասեգան շինեց եւ դրա անունը դրեց Տերն իմ ապավենն է նա ասաց այսպես կոչեցի քանի որ Տերն իր անտեսանելի ձեռքով պատերազմում է ամագակացների դեմ ցերունդից ցերունդ իր բարձրացած ձեռքերը մովսեսի որոնք տեսանելի էին իրականում դրանք ինչ այն հաղթանակի պատճառը, այլ ጢրոջ անտեսանելի ձերքը։ Բնականաբար Մովսեսն ինքը չի կարող իրեն վերագրել։ Պարզապես այստեղ մի փոքրիկ տեքստաբանական հարց կա։ Հիբրայերեն բնագրում անտեսանելի ձեռք արտահայտություն չկա։ Հիբրայերեն ասում է Տերը երթում արեց։ Աուխտ կապեց, ուխտ կտրեց, եւ բնականաբար հունարեն թարգմանությունն է որ ձերք-ձերք այդ համեմատությունն է արել Մովսեսի ձեռք եւ Աստուանտեսաների ձեռք, որเปզի ավելի համահունչ լինի տեքստը։ Իսկ եբրայերեն բնագիրն ասում է, որ քանի որ Տերը երթում արեց եւ պատերազմում է ամաղեկացների դեմ serendith serund։ Սա ավելի պատշաճում է տեքստի դրամաբանությանը, որովհետեւ Տերը երթเวծ, որ ամաղեկացների դեմ serendith serund պատերազմելու։ Այսինքն, հետևաբար տրամաբանորեն ենթադրվում է, որ ուրեմն Տերը չէր կարող ասել, որ կբնաջնջեմ ամավակացիներին, եթե հետո պիտի սերندից սերունդ։ Այսինքն ça նշանակում է, որ Տերը երթում արեց, որ սերندից սերունդ բոլոր այն ազգերին, որոնք որոշելու են բնաջնջել, ոչնչացնել, տිරոջ խոստման ազգը, ጢրոջ խոստման ժողովրդին, դրանց բոլորին Տերը պատժելու է։ Անդրադառնանք նաև հարցերին։ Կարելի է զուգահեռներ տանել նյուրոնի եւ հին կտակարանյան մանանայի միջեւ, որի մի մասը ապահում էին հաջորդ ցերունդների համար, ճիշտ այնպես ինչպես նյուրոնը։ Կարելի է զուգահեռ տանել, բայց ոչ մանանայի եւ նյուրոնի միջեւ, որովհետեւ նյուրոնի միջեւ զուգահեռն արդեն նյուրոն օrneկի ժամանակ մենք ընթերցում ենք դա Ելից գրքում արկայն տեղն է, 30-րդ գլուխը, օծության յուղը 22-րդ համարից սկսվում է, որի պատրաստման ամբողջ այդ բաղադրությունը եւ ձեւը եւ նունիսկ իր արման ձևը գրեթե 99%-ով համապատասխանում է մեր նյուրոնի պատրաստմանը։ Եվ այդ յուղը նույնպես պահում էին սերընդես սերումթ, հաջորդ սերումների համար։ Ուրեմն զուգահեռ ավելի ճիշտ կլինի տանել այդ օծացան յուղը եւ նյուրոնի միջով։ Շնորհակալություն հոգևոր զրույցների եթերում հոգեշնոր տեր Շահե Վարդապետ Անանյաններ շարունակում էինք զրուցել ելից գրքից։ Եվ այսօրվա հաղորդման կրկնությունը կարող եք հետևել ժապատորը 3-այան շամը 23-ին՝ նաև vm.am կայք կայքի հոգևոր զրույցներ բաժնում։ Աստված օգնական հայրսու։ Հգելուն գնդիրնես։ VM ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացնեն զանգագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։